Արդեն մոտ 1 տարի Հայաստանում գործում է վիրտուալ համալսարան, նման կրթօջախ ստեղծելու գաղափարը ծագեց դեռ 2004-ին։ Նախաձեռնությունը Հայկական բարեգործական ընդհանուր միությանն է։ Ուսանողների սահմանափակում չկա, բուհն իր վիրտուալ դռները լայն բացել է բոլորի առաջ, աշխարհի տարբեր երկրների ուսանողների հետ դասերն անցկացվում են Հայաստանից։ Վիրտուալ բուհի իրական նպատակն է Սփյուռքի երիտասարդներին նաև օտարազգի ներկայացուցիչներին ուսանել հայերեն ու տալ հայեցի դաստիարակություն։ Աշխարհի ցանկացած վայրում տանը համակարգչի առջև նստած կարելի է ծանոթանալ հայ ժողովրդի պատմությանն ու մշակույթին ընդամենը 2 տարում տիրապետել հայերենին։ Սփյուռքահայերի կամ ընդհանրապես հայերեն սովորել ցանկացողների համար նման հնարավորություն ստեղծում է Հայաստանի վիրտուալ համալսարանը։ Դասերը վարում են, այսպես ասած, օնլայն ուսուցիչները։ Հայկական վիրտուալ համալսարանը հեռավար ուսուցման առաջին օրինակն է, որը լրացնելու է Սփյուռքում հայագիտության ուսուցման բացը։ Դասերը մատուցվում են արևելահայերենով եւ արևմտահայերենով, նաեւ ռուսերենով, անգլերենով, ֆրանսերենով ու իսպաներենով։ Բուհը շտով կունենա թուրքերենի մասնագետ։ Դասերը թուրքերեն ունկնդրելու դիմողները շատ են։ Այս լեզուներով դասավանդվում են հայոց պատմություն ու մշակույթ։ Դասընթացները պատրաստվում են Երևանի պետական համալսարանում եւ գիտական կենտրոններում։ Հիմնական նպատակը այս քոլեջին, ուրեմն հայեցի գրթություն, հայեցի դաստիարակություն դալ է հայ երիտասարդին։ Ինչպես գիտեք, այսօր հայկական դպրոցներու բագաս ունենք մենք, մանավանդ Սփյուռքի մեջ, քանի որ հայկական դպրոցներու թիվը մեր ունեցած երիտասարդության թիվին համեմատ շատ քիչ է։ Իսկ հասնելու միջոցը այսօր երիտասարդության online ուսուցումն է։ Գիտելիքները աշխարհի տարբեր ծայրերում գտնվող ուսանողներին հասցնում են online ուսուցիչները։ Նրանք են ձևավորում իրենց լսարանները, իսկ 16 կամ 72 տարեկան նույն կուրսի ուսանողները միմյանց հնարավորություն ունեն հանդիպելու համացանցի ֆորումներում։ Online ուսուցչուհի Իզաբելան դասավանդում է իսպանախոս եւ ռուսախոս ուսանողներին։ Նրանք Ռուսաստանից են, Վենեսուելայից, Բրազիլիայից ու Արգենտինայից։ Արդեն ուսման 4-րդ փուլում, այսինքն 1 տարվա մեջ, նրա ուսանողները կարողանում են նույնիսկ հայերեն շարադրություն գրել։ Մեր ոչ բոլոր ուսանողներն են հայ ազգությամբ եւ ամուսնացած լինելով հայի հետ, ազգությամբ հայի հետ, իրենք կերադասում են սովորել հայերեն, հայ մշակույթ, հայոց պատմություն, որպեսի իրենց երեխաների հետ ընդհանուր մշակույթ եւ լեզու ունենան ընտանիքում։ Ուսանողները թեստերը լրացնում, վարժությունները լուծում, քնությունները հանձնում են համակարգչով, որ երկրում արագ ինտերնետը դեռ տներ չի հասել, պարապմունքներն անցկացվում են գրադարաններում եւ դասարաններում ստեղծված համակարգչային կենտրոնների միջոցով։ Դուբայի հայ համայնքի Կիրակնորիա դպրոցի սաներն արդեն 6 ամիս է, ուրբաթ օրերը իրենց գիտելիքները համալրում են վիրտուալ բուհում։ Ինտերնետային արագության, նրանց դասանելիության քանակի մեծ հոսքի ապահովման համար միացյալ նահանգներում վարձված է սերվեր։ Այնտեղից փաստորեն հնարավորություն ունեն աշխարհի բոլոր ծայրերից, ով որ կուզենա, մեծ հնարավորություն, մեծ արագության ինտերնետ է ապահովում։ Մենք սա պետք է կրկնենք նաև ռուսական իրականության համար եւ եվրոպայի համար։ Վիրտուալ բուհի ստեղծման գաղափարը ողջունել է նաեւ նախագահ Սարգսյանը։ Համալսարանում սպասում են, որ շուտով կառավարությունը հավանության կարժանացնի մեր երկրում բարձրագույն կրթության համար հեռավար ուսուցման կարգը։ Բուհը նաեւ online-վելու նպատակ ունի եւ հավակնում է դառնալ հայկական պորտալ։ Այստեղ կվերապատրաստվեն ուսուցիչներ, կկազմակերպվեն online կոնֆերանսներ աշխարհի տարբեր ծայրերում ապրող հայերի հետ։ Արմինե Պետրոսյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։